Ուրեմն ես որոշման նախագծի քննարկման ժամանակ ասացի, որ կարևորելով այս նախաձեռնությունը չէինք ուզենա, որ որևէ միջադեպ, իսկ իրականում խայտառակ միջադեպ խանգարի դրա քննարկման։ Ուստի որոշում կայացրեցինք խմբակցությամբ արտահերթ ելույթով պարզաբանել ու կարծում եմ եզրափակել այդ խայտառակ միջադեպը, իսկ եզրափակիչ ելույթի ընթացքում խոսեմ բացառապես ամենայն Մամիջանյան, մի հատ խնդրանք էլ կարելի մի քիչ ավելի բարձր չի լսել։ Իհարկե։ Խոսեմ բացառապես որոշման նախագծից։ Ես ընդմիջման ընթացքում նայեցի տեսագրությունը այդ խայտառակ միջադեպի և որոշ պատգամավորների վարվերակերպի հետ կապված պիտի ասեմ հետևյալը։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր լինելուց զատ մենք տղամարդիկ ենք, չդիտարկեք սա որպես սեքսիզմ, դիկին նա ձեր։ Ցանկացած գործողության կարելի է տալ ընթացք, պատասխան, հակազդեցություն մի քանի հարթություններում։ Տղամարդկային, քաղաքական, ձեր արածը ոչ քաղաքական էր, ոչ տղամարդային, տղամարդկային, այսուհետ խորհուրդ կտամ սահմանազատել, քաղաքականի տեղը այս տեղը, իսկ տղամարդուն վայել հակա զդեցություն տալու ձևերը կարծում եմ գիտեք, ու կարծում եմ գիտեք, որ երկուսին էլ հավասարապես կկարողանանք արձագանքել։ Շարունակելով, ես չեմ մտնելու միստր նախագահողի լիազորությունների չարաշահման տիրույթ և քննարկելու կանոնակարգ օրենքի ընթերցումը։ Ինձ պարզապես շատ ավելի տրամաբանական կթվար, եթե դահլիճում նստած պատգամավորները նույն վրդովմունք ապրեին, երբ որ նայում էին մեր հայրենացի ելույթը թշնամու մայրաքաղաքի դատարանում, նույն վրդովմունքը ունենային, երբ որ նայում էին Գեղարքունիքի մարզից որոշ կադրեր, որոնց ավելի մանրամասն հիշատակումը իմ համար տհաճ է։ Լավ կլներ, որ նույն վրդովմունքը ունենայիք, երբ որ Ղազանչեցոցի այժմյան տեսքի կադրեր եք տեսնում։ Բայց այդ հարցերում ձեր գոնե հրապարակային վրդովմունքը ես չեմ տեսնում։ Ես հույս ունեմ, որ ձեր քաղաքական թիմի ղեկավարի հետ գոնե փակ հանդիպումների ժամանակ այդ տենց վրդովմունքով եք ասում «ես չարեցիր»։ Այդ դեպքում դեռ մի քիչ հույս կա։ Եվ եզրափակելով խոսքս, շաբաթվա ընթացքում մենք հասկացանք, որ ձեր ղեկավարի անունը հիշատակելիս ինչ-որ խնդիրներ են առաջանում դահլիճում, մենք չենք ցանկանում, որ թողած իրական աշխատանքը մենք նման բաներով զբաղվենք, թեպետ դա իմ համար բացարձակ անհասկանալի է, որովհետև ձեր քաղաքական ամբողջ արշավը կարծես կառուցված էր իր անվան շուրջ, պաստառների վրա մեծ նշված էր իր անունը, մի խոսքով լավ հասկանում եք ինչի մասին եմ խոսում, բայց լավ, եթե այդ ռեակցիան է լինում, որևէ խնդիր չկա, առնվազն ես, այսուհետ, նշված անձի մասին խոսելիս, օգտագործեմ անուն հայրանունի դիմելաձևը, կասեմ Նիկոլ Վովայևիչ կամ Նիկոլ Վովայի, կարծում եմ նմանօրինակ ձևակերպումով ձեր մոտ նույն ռեակցիան չի առաջանա, ու շատ հույս ունեմ, որ կարողանանք գոնե եզրափակիչ ելույթների շրջանակներում, քանի որ ենթադրում եմ, որ դա պարոն Վարդանյանին է ենթադրում, մինչև էդ էլ կարող եմ համարել, որ պարոն Կոնդրյանն է խոսելու, կարողանանք ֆիքսվել այն գործի վրա, որի համար այստեղ պատվիրակված ենք։